Ազգային ժողովում այսօր մայիսի 21-ին գրքեր է թեժացան падգամավոր Նիկոլ Փաշինյանի վարչապետին ուղված հարցից հետո։ Փաշինյանը խորհրդարանում կառավարության ծրագիրը ներկայացնող Հովիկ Աբրահամյանին նախ հիշեցրեց, որ հայերենում պարտադիրն ու պարտադրվածու հոմանիշներն են, ապա ճշտեց, կառավարության անդամները պաշտոնյա են թե գործարար։ Այո, դուք պատկերացում են չունեք, ինչ է նշանակում գործարարություն։ Չեք էլ կարող գործարարությամբ զբաղվել։ Հա, որ հողել տանք ձեզ մշակեք, չեք կարող մշակել։ Դու մենակ Փաշինյանի վրա շատ ժամանակ ծածկեցիք։ Հարստանու համար Սամվել Եվ հասարակության մեջ դուք փորձում եք, այո, գործարարների սակել ճշտամի ես երկրում, ովքեր որ հազարավոր գործատեղեր են ստեղծել, հազար ընտանիք են բան, դու մի ընտանիք չեք բայց ձեր կյանքում, բացի քննադատելուց։ Եվ դա վատ բան է։ Փաշինյանը ընտանիք չպահելու վարչապետի մեղադրանքը չմոռացավ։ Իսկ հանրապետական առաքել Մովսիսյանի նյարդերը չդիմացան կառավարության ասցեին ընչող մեղադրանքներին։ Ճիշտ եք ասում, պարոն Աբրահամյան։ Հլա 3 տարի ու կես մոռացակ ասեք, որ ես ընդհատակում ու բանտում էի։ Իմ ընտանիքն էր ինձ պահում։ Բա ընտանիք պահողը դուք եք, իհարկե դուք եք։ Այ մարդ պետք է ձեր նման ընտանիք պահի, որ իրան շրջապատի մարդիկ կամ միլպետերն են, կամ դատախազներն են, կամ միլիոնատերն են, կամ դեպուտատերն են, կամ քաղաքապետերն են։ Ա Գագիկ Խաչատրյանի նման պատի մարդ ընտանիք պահ, ասում եմ յուքոմը քոնն, ասում եմ չի մջի, հորող փորոս տաուննա։ Ասում են բանը ապերոնը քոնն, ասում է չէ տղուննսա։ Ասում են ես ինչը քոնն, ասում է չէ հորող փորոս տղուննա։ Այսինքն ամբողջ երկիրը ձերն է, ընտանիք եք պահում ու ձեր պահած ընտանիքների ֆոնին է, որ այսօր Հայաստանի Հանրապետությունում 200,000 ընտանիք աղքատա։ Հացին կակայը ասում է, դուք ձեր տենց ընտանիքները պահեք։ Մենք քարքի իրավիրեք, հա։ Ստե բազար չի արա։ Է։ Պարոն Փաշինյան, ձեզ քարքի իրավիրեմ, թե պատգամավորի։ Խնդրում եմ, կներեք ինձ համար 200,000 ընտանիք ավելի կարևոր է, քան 3 հատ կոռուպցիոների ընտանիք։ Խնդրում եմ չխանգարել։ Խորհրդարանի փոխոսնակը չդիմացավ ու արտահերտ ելույթ ունեցավ։ Եթե մեր նպատակը ավելի բարձր հայհոյանքներ տալն է, ապա դա խոսում է մեր պլինտուսի ցածր մակարդակի մասին, նրանց, ովքեր դրա մասին են խոսում։ Լավ, ինչքան կարելի նույն բանն ասել։ Եթե ձեզ թվում է, որ նույն բանը կրկնելուց, նույն անհետացությունը 20 անգամ կրկնելուց հետո ձեր ժողովրդականությունը հարգանք ավելանում է, չարաչար սխալվում եք։ Ժողովուրդը մի անգամ էլ եմ ասել, մեզ ինձ սպասում է կոնկրետ գործ։ Այդ բարձր սիրուն բարերով պոպուլիստական հայտարարություններով ժողովրդի մատից փուշ չենք անում։ Արմեն Աշոտյանն էլ Հայազգային կոնգրես խմբակցության պատգամավորներին կոչ արեց լուսանկարվել ժամանակակից ձևով։ Հավաքվեք ազգային ժողովի շենքի դիմացը եւ միասին մի հատ սելֆի անենք։ Գոնե մի բառ հիշողություն ազգային ժողովում կատարած ծեր աշխատանքից կունենանք։ Կառավարությունն իր ծրագրի ներկայացումը դեռ չի ավարտել։ Այն կշարունակվի վաղը, մայիսի 22-ին։ Սարգիս Խանդանյան, Սարգիս Բուղադարյան, Civilnet։